երկարաժամկետ խաղաղության հաստատման ուղղությամբ, եւ մենք եւ Միացյալ Նահանգների վարչակազմը եւ ինչպես նաեւ շատ այլ գործընկերներ աշխարհում համարում ենք, որ իրականում պատմական հնարավորություն կա Հարավային Կովկասում ունենալ այդ խաղաղությունը, կա հնարավորությունների բավականին լայն պատուհան, եթե այսպես կարող ենք ձևակերպել։ Իհարկե առանցքայինը մեր կարգավորման գործընթացն է Ադրբեջանի հետ, եւ այս առումով եւս այս տարվա առաջին կիսամյակում ուրեմն առիթներ եղել են, քննարկումներ ունեցել ենք։ Ես օրինակ հանդիպում եմ ունեցել Անտալիայի դիվանագիտական ֆորումի շրջանակներում նախարար Բայրամովին, վերջերս Տիրանայում, Ալբանիայի մայրաքաղաքում վարչապետ Փաշինյանը զրույց ունեցավ նախագահ Ալիևի հետ, եւ մենք հույս ունենք, որ առաջիկայում այս խոսակցությունը ավելի գործնական եւ հանգամանալից կերպով հնարավոր կլինի շարունակել, եւ իհարկե, երբ խոսում ենք այս տարվա առաջի կիսամյակի մասին այս համատեքստում Հայաստան-Ադրբեջան կարգավորում, ունենք շատ նշանակալի եւ իսկապես մի աննախադեպ ձեռքբերում, ունենք փաստաթուղթ, որի տեքստը համաձայնեցված է եւ Ադրբեջանը եւ Հայաստանը հայտարարել են, որ խաղաղության պայմանագրի, սա պայմանական անունն է, հիշում եք, իրականում անվանումը փաստաթղթի մի քիչ երկար է, ուրեմն տեքստի շուրջ բանակցությունները ավարտված են եւ կա երկու կողմի համար ընդունելի համաձայնեցված տեքստ։ Հայաստանը հայտարարեց եւ այսօր էլ հայտարարում է, վերահաստատում է, որ մենք պատրաստ ենք րոպե առաջ սկսել խորհրդակցություններ որոշելու ստորագրման օրը, տեղը։ Ադրբեջանը իր դիրքորոշումն է հայտարարում, կան որոշակի նախապայմաններ, այդ մասին էլ բազմիցս խոսվել է։ Առաջ քաշվող թեմաներից մեկը որպես օրակարգ Մինսկի խումբը եւ դրան վերաբերող ուրեմն կառույցների լուծարման գործընթացը, որ ընդհանրապես որպես օրակարգ մեզ համար հասկանալի եւ ընդունելի է, իսկապես երբ որ կլինի ինստիտուցիոնալիզացված խաղաղություն, իսկ ես այս տերմինի տակ նկատի ունեմ ստորագրված, հա, փաստաթուղթ խաղաղության հաստատման, եւ ըստ էության թղթի վրա նաեւ կոնֆլիկտը կավարտվի, տրամաբանորեն հարկ չի լինի ունենալ այս կոնֆլիկտին վերաբերող որևէ կառույց միջազգային հարթակներում։ Այնուամենայնիվ տեխնիկական նյուանսներ կան։ Մենք կարծում ենք, որ այս գործընթացը Մինսկի խմբի եւ կառույցների լուծարման եւ խաղաղության պայմանագրի ստորագրման, հետագայում վավերացման, ուրեմն գործընթացը առնվազն պետք է զուգահեռվեն։